Մտեք բանակցություններ, նայեք եւ տեսեք, թե մենք ոնց ենք եկել եւ Սյունիքի մարզը եւ Մեղրին փրկել ենք հանձնումից, որ Ռոբերտ Քոչարյանը իր հանցախմբի հետ պլանավորում էր Մեղրին հանձնել, առաջինը Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանն են իրանց կյանքով հետաձգել այդ պրոցեսը։ Իրանց կյանքով հետաձգել եւ հոկտեմբերի 27-ը արվել է Մեղրին հանձնելու կոնտեքստում։ Եվ դրա մասին հրապարակային վկայություններ կան պրոցեսներին ներկա մարդկանց։ Այսօր մենք մեզ ինչ են ասում, մեկ էլ ասում են միջանցք ա տալիս, միջանցք ա տալիս, մի X պայ արդեն չէին ասում միջանցք ա տալիս, որտեւ մենք ասել ենք, որ դա բացառվում է, ասում են տվեք, խոստացել եք տվեք, որ պատերազմ չլինի։ Ինչով ավարտվեց այդ պատմությունը։ Այդ պատմությունը ավարտվեց, որ մենք ստորագրեցինք TRIPP նախագծի մասին համաձայնագիրը, որտեղ ասվում է, որ TRIPP նախագիծը իրականացվում է Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, իրավազորության շրջանակում եւ Հայաստանը իր լիարժեք ինքնիշխանությունը պահպանում է TRIPP նախագծի իրագործման բոլոր տարածքներում։